Լուսավոր Հայաստան կուսակցությունը վստահ է Քարոզ Արշավի անցած 7 օրերի ընթացքում քաղաքացիները ընկալել եւ ողջունել են իրենց համերաշխության կոչը։ Կուսակցության անդամ պատգամավորի Թեկնածու Գևորգ Գորգիսյանի խոսքով շատերն այդ օրակարգին նաեւ միանալու ցանկություն են հայտնել։ Բացահայտ այդ մասին խոսում են ու բոլորը անխտիր հոգնել են այդ գզվրտոցից։ Երևի շատ քիչ մի 5% անոց ակտիվ ագրեսիվ փոքրամասնություն կա, որոնք դեռ շարունակում են ապելության այդ օրակարգով ապրել, քաղաքացիների մասին է խոսքը, ոչ քաղաքական ուժերի։ Բայց դա էլ, երբ որ դրան համերաշխությամբ ես վերաբերվում, անցողիկ է դառնում։ Բացի համերաշխություն ձևավորելուց, կուսակցությունը ցանկանում է նաև խորհրդարանում լինել ներկա ու նախկին իշխանությունների այլ ընտրանքը։ Պատգամավորի Թեկնածու Դավիթ Խաժակյանը այդ ուժերի խորհրդարան անցնելը ենթադրելի է համարում և քաղաքացիներին կոչ է անում քվյարկել Լուսավոր Հայաստանի օգտին ձայների փոշիացումից խուսափելու համար։ Լուսավոր Հայաստանը լինելով այլ ընտրանք, միակ հնարավորությունն է այլ ընտրանքի ձայնը տեղ հասցնելու։ Մնացած բոլոր դեպքերում քաղաքացիները պետք է հասկանան, որ եւ օբյեկտիվորեն եւ հարցումներն են դա ցույց տալիս, քվյարկելով այլ ընտրանքային ուժի օգտին, կա վտանգ, մեծ վտանգ ձայների փոշիացման, ինչին մենք կոչ ենք անում քաղաքացիներին առնվազն ուշադրություն դարձնել։ Շրջելով Երևանի Շենգավիթ վարչական շրջանում, կուսակցության անդամները ներկայացրին իրենց ծրագրային դրույթները։ Անվտանգության համատեքստում Լուսավոր Հայաստանը առանցքային նշանակություն է տալիս դպրոցներում նախնական զինվորական պատրաստություն առարկայի գործնական դասընթացների ավելացմանը։ Բացի սովորական դասարանային դասընթացներից, Հայաստանի տարբեր մասերում իրականացնել ճամբարումներ, որտեղ երեխաները եւ կճանաչեն, կծանոթանան մեր հայրենիքին, և սրան զուգահեռ կանցնեն արդեն իսկ զինվորական գործ, ռազմավարություն, մարտավարություն, տարբեր զինատեխնիկաներ։ Կուսակցությունը ընտրություններում հաղթելու դեպքում նախատեսում է ներդնել նաև ակտիվ պահեստազորի գաղափարը, այն զորացրված քաղաքացիներին հնարավորություն կտա կամավորության սկզբունքով ավելի ակտիվ և ինտենսիվ մասնակցել ռազմական հավաքներին ու վերապատրաստումներին։ Նորայր Շողիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր